Մենք եկանք, հասանք ծովափնյա քաղաք, որը կոչվում է Մորայրա։ Ես այստեղ չեմ եղել, առաջին անգամ եմ լինում ու միասին ենք բացահայտելու այս տեղի սիրուն տեղերը։ Լիմոնի ծառ են աճացրել։ Ինչքան է լիմոն կա։ Այ, արդեն ծովը երևում է։ Պալմաներ շատ կհանդիպենք, որովհետև ուր գնանք պալմաներ են լինելու։ Ժողովուրդ ջան, ի՞նչ էս քարքարոտ աստիճանները նոր նկարեցի, որովհետև անհնարին էր նկարել։ Սա էլ ֆիկուսի ծառը, հսպայական մեծ։ Հիմա նորից էլի իմ աստիճանները քարքարոտ են, նորից կմիանանք։ Նայեք ժողովուրդ ջան, ռեստորանն է սա, ինչը հետաքրքիր է շատ, պայայի թավան է, նայեք, բայց մեջը ոչ թե իհարկե պայան է, այլ նկար են դրել։ Ենք միասին կպատրաստենք անպայման։ Հիմա տեղ ենք մանգալիս, նստենք, հաց ուտենք, տեսնենք հետաքրքիր որտեղ կա, հարմար։ Ահան, ժողովուրդ ջան, մոտիկանում եմ ծովին։ Չկա, պլյաշ չկա, քարքարոտ տեղ, հա։ Համենայն դեպս այս ափը, որտեղ որ մենք ենք, լողանալու տեղ չկա։ Հիմնականում այստեղ գալիս են Անգլիայից, Գերմանիայից հանգստանալու։ Այս քաղաքը ավելի շատ գերմանացիների, անգլիացիների քաղաքա։ Մորայրա ծովափնյա քաղաքում ենք գտնվում։ Բադիկներ կան, տեսեք, սիրուն ման են գալիս փողոցով, ինչ լավն են։ Բադիկներ ջան, ուր եք գնում։ Անմիջապես փողոցով բադիկները ման են գալիս, համեցեք։ Ալիքներ չկան, հանդարտ, գեղեցիկ։ Չգնաս Դանի։ Ինչոր կա, գնանք մի քիչ են կոմերը։ Ժողովուրդ ջան, մենք համարյա Սարի գոշին ենք, հիմա այս պիտակ ճանապարով բարձանալու ենք դեպի վերև։
խարիկ, դու որտեղ ես փախարեք ար, քուրիկի մոտից ու պապայի մոտից, դե արի գնացինք, դանի ջան, նորի կյանքս, արի մաշ խարիկ, դե վազի, կեզ կանչում ա պապան, պապան կանչում ա, կյանքս դե վազի, դանի, եկավ, եկավ, քուրիկը, եկավ, քուրիկը, վազի, վազի, Դանի, փախա, դե մի գնա, հերը մի գնա, արի, չկա, արին չեմ նկարելու, ասա, ասա, դպատնի, հրոմյացիների բաղնիքնա, հրոմյացիների բաղնիքնա, մեր թվարկությունից առաջ 60-70-ական թվականներ է հետ, ժամանակահատվածում իրան որ գաղթացում են Իսպանիա, այստեղ հատուկ իրանց համար բաղնիքներ են սարքել։ Ուրեմն էսը, էսի հատակն է բաղնիքը։ Էսի հատակն է բաղնիքը։ Այնտեղ է նկարել։ Այն կողմն է նկարել։ Ուրեմն էս բերդը ում բերդն է։ Ոչ մի տեղ գրած չկար, չէ՞, ոչ մի բան։ Քաղաքի էսի կայազորը, կայազորը։ Դիտակետա։ Ա, դիտակետա։ Բարձր ենք, սարի վրա ենք, սրանք էլ այն տներն են, որը որ ես հերվից ձեզ ցույց էի տալիս, մենք ուրեմն այնքան ենք բարձրացել, որ արդեն մոտիկացել ենք։ Լավ, քանի շատ հեռու եմ կանգնած, ցույց տամ, էսի արդեն պլյաժի մասն ենք եկել, սա արդեն, բայց շատ փոքր է այստեղի պլյաժը, ոնց որ թե, սա էլ սարի վրայի տներն են, մի քիչ ավելի մոտիկից եմ ցույց տալիս, ինձ թվում է ավելի լավ է երևում, ահան, սրանք ձկնորսներ են, ա, ներքևում էլ ձկնորսներ կան, ջուրը այնքան մաքուր է, պարզ, այ այսպես, հիմա այսենց աստիճաներով ուղիղ ճանապարհով պետք է գնանք, գնանք, հասնենք, այ ընդեղ սրճարաններ կան, այն մոտիկացնեմ երևի կերևա, մի հատ հաց արդեն կերել ենք, սուրջ վերցնենք ու հետ գնանք արդեն, ուղիղ ջան, հիմա ցույց տամ, տեսեք այ այսքան երկար ճանապարհը, սարի վրայով, չգիտեմ ոնց է երևում ձեզ, որովհետև հիմա էլ արևա դուրս եկել, նոր եղանակը անպամած էր, հիմա էլ արևա դուրս եկել, տարօրինակ եղանակ, ու նայեք ոնց է փայլում ծովը, ահան, չգիտեմ ինչքանով աճա, այս սպիտակ աստիճանները, որ երևում են, այդեղով եկել ենք, երկար ճանապարհ ենք կտրել, ահան, ժողովուրդ ջան, ընենց հոգնած եմ, ընենց մի հատ սար ենք բարձացել,
Ես էլ չդիմացա, այսենց ասեցի նստեմ ծովի ֆոնին, ձեր հետ մի քիչ կզրուցեմ։ Միջև գնացին սուրճը հենա վերել են, գալիս են։ Հիմա այդտեղ սուրճը կխմենք ու կշարունակենք դեպի տուն։ Կյանքս, դու ես ինչ ծարավ էիր։ Աշխարհս։ Ո՞տեւ է դլեզուց։ Պայն մեղքեր։ Ժողովուրդ ջան, մենք սուրճը խմեցինք։ Հիմա էլ հետադարձ ճանապարհն ենք նկարում։ Ուզնամ այստեղ մի հատ գեղեցիկ բակ եմ տեսել։ Տեսնեմ կարողանամ ձեզ ցույց տամ։ Այ այսինչ մոտիկացնեմ։ Հիմա էլ մեր հետադարձ ճանապարհն եմ հիմա ցույց տալիս։ Այստեղ միջև բարձրանալը արդեն ցույց է տվել։ Մի հատ էլ նորից տեսարանը ցույց տամ։ Հեսի են ճանապարհնա, որ հերվից որ նկարել էի, ասեցի սպիտակ ճանապարհ, աստիճաններ աերևում սարի վրա, իմ այդ ճանապարհն ենք բարձացել, մեկ էլ են նկատեցի, որ այստեղ կա երկու հատ այսենց նստարան, որ նստեն մարդիկ ու նայեն դեպի ծովը, սա լրիվ ռելաքսա։ Այ ժողովուրդ ջան, հիմա երևի պետքա անջատեմ, որովհետև իմիջիայլոց ասեմ, ճանապարհը կեսը այսինչ ցույց տամ, կես աստիճանները փայտից է, կեսը քարից։ Պատերին էլ սրանք է լույսեր են դրել, որ գիշերը լուսավորվի։ Բայց այնքան սար ենք բարձացել, նայեք, լրիվ սարեր են, բնական բույսեր են։ Ես ու մաստրա ցիտրոնը կլինի։ Այստեղ սարերի մեջ ցիտրոն էլ կա։ Այս ճանապարհը նորից մենք հետ պետքա գնանք։ Բայց որ նստեցինք, հանգստացանք, այդ ամեն ինչ արժեր։ Ես էլ հեռվից որ նկարել էի, յախտաների պարկինգն է, այսինչ։ Այ այսինչ։ Հիմա արդեն հետ ենք գնում տուն։ Արդեն ժամը երևի 6-ն է լինում։ Ամեն ինչը այնքան գեղեցիկ է, չգիտեմ ինչքան կարողացա մանրամասը նկարել, ինչքան կարողացա հասանելի դարձնել։ Հուսով եմ լավ է ստացվել, հուսով եմ կհավանեք։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ հիմա մենք սարի վրա ենք, ամեն մի անկյունը ասենք ոնց են ասում, տեղին են օգտագործել։ Սրանք կակտուսներ են, այս կակտուսներից ես Հայաստանում ունեցել եմ։